Իրավունք թերթի եւ համանուն կայքեջի հետեւորդները ողջ տարվա ընթացքում ուշի ուշով հետեւում են տարբեր ոլորտների գործիչների գործունեությանը եւ նրանց կատարած աշխատանքներին ընդրում նախորդ տարվա լավագույններին։ Եվ ահա մեր բազմահազարանոց հետեւորդների ակտիվ քվեարկության ընթացքում 2023 թվականի տարվա խոհարար մաեստրոյի ճանաչվել հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության նախագահ խոհարար Սեջրակ Մամուլյանը։ Սիրով հանձնում եմ ձեզ։ Շնորհակալություն, շատ շոյված եմ, շատ պարտավոր է սնող է Էլյոնա ջան։ Ես ուրախ եմ, որ գնահատվել եմ, ընդհանրապես չեմ առարկի, գնահատված լինելը միշտ հաճելի է, բայց այո, պարտավոր է սնող։ Ես խոսք եմ տալիս, որ ուժերից ներածին չափով նորից շարունակել ներազգային խոհանոցի զարգացմանը նպաստել և նաև տարածմանը։ Շնորհակալ եմ շատ։